Տիկին Գրիգորյան Սուլմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած խոշոր պայթյունի հետևանքով ծուխ և փոշի առաջացել, որն էլ ծածկել է Երևան քաղաքի կենտրոն և Շենգավիթ վարչական շրջանները։ Ըստ տարածած տեղեկությունների, ամենաշատ և ամենաբարձր ախտոտվածության աստիճանն է գրանցվել նորմայից ավելի բարձր։ Ինչ նյութեր են տարածվում այս պայթյունի հետևանքով և ինչ վնասներ կարող են առաջացնել։ Նախ ես ցանկանում եմ իմ ցավակցությունը հայտնել այն բոլոր ընտանիքներին, որոնք ունեն կորուստներ, մարդկային կորուստներ։ Բոլոր օրգանական նյութերը արվեցին այնտեղ և սինթետիկ, մարդու կողմից սինթեզված քիմիական նյութերը։ Դրանց մեջ կար ավելի մեծ քանակով ցեֆլոնային միացություններ կամ պոլի ֆտոր ալկիլային միացություններ, դրանք քայքայվելով բարձր ջերմաստիճանի տակ առաջացնում են հսկայական թունավոր նյութեր մեծ քանակի, պերֆտոր իզոբուտիլեն 10 անգամ ավելի թունավոր է, քան ռազմական զենքերում օգտագործվող ֆոսգենը։ Եթե տնային պայմաններում նա այրվեր, ասում են, որ թռչունները առաջինը կվնասվեին կամ ջերմաստիճանային մարդու ջերմաստիճանը կբարձրանար, այսինքն կլիներ տենտ, հա՞։ Իսկ այս պայմաններում իհարկե ընդհացել է նաև թերայրում, և թերայրման պայմաններում ավելի շատ արտազատվում է շմոլ գազ։ Շմոլ գազը կապվելով հեմոգլոբինի հետ թույլ չի տալիս մարդուն շնչել, այսինքն շնչառության բացակայության դեպքում մահ։ Ես այնտեղ երեք իհարկե լուրերով տեսա, որ այրվել են նաև ավտոմոբիլային, չէ, որոշ ավտոմոբիլներ, որի մեջ գտնվում են և ծածկոցներ պարունակող այդ պերֆտոր ամիլային միացությունները, և սպունգանման նյութեր, որոնք պապկություն են տալիս իհարկե նստատեղերին, նրանցից էլ արտադրվում է ցիանիդներ, այդ ցիանիդն էլ կապվում արյան հեմոգլոբինի հետ և շնչառության իհարկե վտանգ։ Այստեղ, այսինքն, առանց հակագազի առաջին օգնություն ցույց տալ հնարավոր չէր, հա՞։ Մեկ, երկրորդը, քիմիական նյութերի վերաբերյալ, երբ որ թունաքիմիկատներ, տարբեր միացություններ մենք ուսումնասիրում էինք և դյուրավար նյութերն էինք ուսումնասիրում, ասվեց, որ ոչ թե փրփուրով պետք է անջատվի, այլ պետք է ավազի շերտով անջատվի։ Հիմա այստեղ այս փրփուրը, որը օգտագործվում է մեր վաշտերում, հա, հրշեջ վաշտերում, ինքն էլ է պոլի ֆտոր ալկիլային միացություն, ինքը հրակայուն է, ջերմա մեկուսի չա, այո, կարող է անջատել, բայց իհարկե վտանգը ավելի է մեծանում, որովհետև նայել աղտոտում է։ Հիմա ինչ եմ ուզում ասել աղտոտման մասին, որովհետև ուսումնասիրված է և շրջակա միջավայրը, և մարդու օրգանիզմում այդ նյութերի առկայությունը, ուրեմն նրանք շատ երկարատև մնում են շրջակա միջավայրում, իսկ մնալ շրջակա միջավայրում նշանակում է փոքր մասնիկները շնչառական միջոցով են անցնելու, իսկ եթե այնտեղ մշակաբույսեր ենք մենք աճեցնում, ուրեմն կարող անցնել նաև սննդի միջոցով մեր օրգանիզմ, էլ չեմ ասում, որ կենցաղում օգտագործվող մեր կացան, թավան և ամեն ինչը ամենօրեն մեզ այդ նյութերը մենք ներառում ենք մեր օրգանիզմ։ Ամերիկայում հետազոտություններ ցույց են տվել, այժմյան հետազոտությունները սկսած 1970-ական թվականներից, որ մարդկանց արյան մեջ արդեն կա 98% մարդկանց արյան մեջ կա այդ նյութերը, այսինքն ես ուզում եմ ասել, որ նրանք կենցաղում շատ լայն տարածված են։ Բացի դրանից եղել են հրավառ նյութեր, որ առաջինից բռնկվելա, չէ՞, դա այդ հրդեհը։ Մետաղներ են պարունակում, տարբեր գունայնության վառ պայծառ գունավորումը, որ մենք երեկոյան տեսում ենք երկնքում, դրանք տարբեր մետաղների աղերն են, ուրեմն ծանր մետաղներով աղտոտված եղել, որոնք էլի որպես մասնիկներ փոշու մրի հետ էլի նստելու են, և դրանք, քանի որ ես ասում եմ, երկարատև ազդեցությունն են, ուստի հարկավոր է այդ աղտոտված տարածքները, որոնք գնահատվել են մեր մասնագետների կողմից, լվանալ, հեռացնել, հավաքված իրերն էլ այդ տարածքից, Սուրմալուի տարածքից, իհարկե փակ
բեռնատարներով պետք է տեղափոխվի, փակ բեռնատար ասելով, այսինքն թափ կամ պայման պետք է լինի ծածկված, որպեսզի մյուս տարածքներն էլ չախտոտվեն։ Իհարկե ժամանակին պետք է հեռացվի, որպեսզի դրանք չփոշահարվեն եւ քամու հետ ավելի հեռու չտարածվեն։ Մասնիկը որքան փոքր եղավ, տեսեք, մի փոքրիկ օրինակ բերեմ, հա, ջուրը տեսնում եք բաժակով եւ եթե լցնեք մի սրճեփի մեջ ու մորանակ ժամանակին անջատել, ամբողջ ջուրը կգոլորշանա, բայց տեսնում եք պատերը խոնավացան, ի՞նչ է դա ասում, որ այդ քիմիական նյութը չվերացավ, այլ քիմիական նյութը դարավ անտեսանելի։ Նման անտեսանելի նյութերը շատ են լինելու մեր շրջապատում, եթե ժամանակին չլիկվիդացնենք ավերված մեր օջախը։ Ուրեմն երկար մնալու հետևանքով կարճատև ժամանակի ընթացքում ազդում են կենտրոնական նյարդային համակարգի վրա, շնչառականի վրա, իսկ երկարատև մնալու ընթացքում օրգանիզմում կուտակվելով կարող են առաջացնել ներզատիչ գեղձերի հիվանդություններ, սկսած հիպոֆիզ, վահանաձև գեղձ եւ լյարդ, ենթաստամոքսային գեղձ, որը շաքարային դիաբետի տեսքով կարող է արտահայտվի, նաև սեռական օրգանների, տղամարդու եւ կնոջ բերում են անպտղության եւ բերում են մուտացիայի, այսինքն հետագայում արյան միջոցով եթե պտղին էլ անցնում կամ սեռական բջիջների մեջ է մուտացիա առաջացում, բերում են բնածին առատների։ Այսքանը ես կարող եմ ասել։ Հիմա 2019 թվականից Ամերիկայի շրջակա միջավայրի գործակալությունը կատարել է բազմաթիվ հետազոտություններ, արվել է Կանադայում հետազոտություններ, օրգանիզմից սկսում են քայքայվել այդ նյութերը 4-ից մինչև 5 տարի, հա։ Գերմանիան հետազոտել է 10 պոլիմերներ, որոնք կան պլաստիկայի մեջ, եւ այդ պոլիմերներից մեջ եղել են նաեւ պեր ֆտոր ալկիլային միացությունները, ու իրանք զարմացել են, որ այս սերունդին, երիտասարդ սերունդին ինչպիսի մեծ վնաս են հասցնում, ուստի արդեն սկսվել է գլոբալ այն հարցը, որ հարկավոր է դրանք իհարկե գտնել դրանց այլ ընտրանքներ եւ կամաց-կամաց հեռացնել կենցաղային իրերից։ Ասեմ, որ նման գործընթաց սկսել են Նորվեգիան, Նիդերլանդիան, Շվեյցարիան, Դանիան եւ Գերմանիան։ Ու Ամերիկան մեկ իրավաբանի միջոցով կարողացել է այն տարածքում, որ Դյուպոնն արտադրում է իր արտադրանքը, տուժի ենթարկել դատական գործը շահելով, հայց են ներկայացրել եւ տուգանքը եղել է մոտավորապես $70 միլիոն, 80,000 բնակչի իրականացրել են հետազոտություն այդ նյութի նկատմամբ եւ բուժումը։ Այժմ վերջին տարիները 2020-ական թվականներին 8 ընկերություն ամերիկյան տուգանվել է մինչեւ 5 միլիարդ գումարի, ու նրանք էլ Ամերիկայի շրջակա միջավայրի գործակալությունը, պաշտպանության գործակալությունը արդեն դիմել է Ստոկհոլմին, որպիսի կարողանան մտածել, թե ինչպես կասեցնել այդ կայուն նյութի ներկայությունը։ Ես ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունն էլ ստորագրել 2001 թվականի Ստոկհոլմի կոնվենցիան, համաձայնվել է, հա, որ հրաժարվի այդ կայուն նյութերից, որոնց մեջ կար նաև թունա քիմիկատներ, դրանով արվել է, բայց 2003 թվականին վավերացրել ու սկսել այդ աշխատանքը։ Հիմա իհարկե մեր մոտ բաղադրությունը չի ստուգվում, հետազոտություններ չեն կատարվում, թույլատրվում է ներքին շուկա ներմուծել տարբեր երկրների, որի մեջ կա այդ վտանգավոր նյութերը։ Իսկ ինչ միջոցներ պետք է ձեռնարկել, հա, տարածքը մաքրել, բեռնատարի թափքը ծածկած տեղափոխել, նախապես, եթե հնարավոր է, ջրցող իրականացնել, որ այդ փոշինչը բարձրանա եւ աշխատողները չշնչեն, եթե հնարավոր է, գոնե այն սովորական դիմակները, որ ես երեկ տեսա լրագրողների մոտ, աշխատանքներ արդեն կատարողների, հա, որովհետեւ այդ ծուխը, շմոլ գազը, տեսեք, այնտեղ ունեցել ենք նաեւ բազմաթիվ պլաստիկ նյութեր, իսկ պլաստիկ նյութերի թերայման ժամանակ անջատում են դիոքսիններ, էլի թունավոր, էլի քաղցկեղածին, հա, բայց այդ դիոքսիններն էլ են երկարատև մնում շրջակա միջավայրում, նստում են տերևների վրա, անցում են հողին, իրանք էլ են կայուն, ֆուրաններ, մի շարք միացություններ, որոնք վտանգավոր են, տարածքը մաքրել, տեղափոխել, բնակիչներն իրենց տարածքում խոնավ միջոցներով, այսինքն խոնավացրած շորերով, լաթերով, հա,
մաքրման աշխատանքներ իրականացնեն, պատուհանները լվանան, արտաքինից, ներքինից, եթե հնարավոր է վարակույրները, ով հնարավորություն ունի, հատակը, մակերեսները, այդ ծխի, մրի, շերտերից աշխատեն հեռացնել, իհարկե պետք է աշխատեն ինչով, ձեռնոցներով, եթե փոշին միայն խոնավ եղանակով պետք է վերացնեն։